Բարև ձեզ, օրվա տեղեկատվությամբ առաջինի եթերում դուք դիտում եք գլխավոր թողարկումը այսօր ծրագրում։ Հայաստանում դեռևս փակ են կամ դժվար անցանելի հանրապետական նշանակության մի շարք ճանապարհահատվածներ, ձյան առատ տեղումներին կհաջորդի ջերմաստիճանի կտրուկ նվազում։ Նախագահական մրցավազքի նախնական փուլը մեկնարկում է, առաջին գնահատականները թեկնածուների հնարավորությունների մասին։ Աղանդավորական կազմակերպությունների թիվն ավելանում է, մասնագետները պահանջում են կոնկրետ քայլեր քայքայիչ գործողությունների դեմ։ Դավայի դասվիդանիա տեսահոլովակի հեղինակին պետական դավաճանության մեղադրանք է առաջադրվել։ Բաքվում այսօր մեկնարկում է Թալիշ լրագրող Հիլալ Մամեդովի դատավարությունը։ Բժիշկ Ռաֆին Սիդնեից ճանաչված վիրաբույժը Նորք Մարաշ կենտրոնում իրականացնում է մի շարք բարդ անոթային վիրահատություններ։ Ինչպես հաղթահարել հետտոնական դեպրեսիան։ Գյումրեցիները ապավինում են ամենափորձված բաղադրատոմսին։ Եվ այսպես եղանակի մասին տեղեկատվությունը Հայաստանում շարունակում է մնալ ամենապահանջվածը։ Խորհուրդ է տրվում հատկապես ուշադիր լինել հանրապետական նշանակության ավտոճանապարհներից ստացվող լուրերին։ Այս պահին մի շարք ավտոճանապարհներ դեռ փակ են, մի մասը դժվար անցանելի։ Անցած գիշեր հանրապետության գրեթե ամբողջ տարածքում ձյուն է տեղացել։ Հունվարի 9-ին 10-ին ամենուրեք, 11-ի գիշերը Վայոց ձորում և Սյունիքում դարձյալ սպասվում է ձյուն, առանձին վայրերում զգալի։ Հունվարի 11-ից 13-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երկրի ճանապարհներին մերկասառույց առանձին հատվածներում բուք է։ Օդի ջերմաստիճանը այս ճանապարհ կնվազի հունվարի 8-ի համեմատ ընդհանուր առմամբ 13-ից 18 աստիճանով։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ հունվարի 9-ի ժամը 12-ի դրությամբ բոլոր ավտոճանապարհները հիմնականում դժվար անցանելի են։ Փակ է Սելիմի Լեռնանցքը, Ծաղկահովիտ, Ալագյաս, Մեղրածոր, Հանքավան, Եղվարդ, Արագյուղ, Հարթավան ճանապարհահատվածները։ Ձնաբքի և վատ տեսանելիության պատճառով դժվար անցանելի են Թալին, Գյումրի, Արթիկ, Մանթաշ, Արագած, Քուչակ, Ապարան, Սպիտակ, Աշոցք, Ամասիա, Գավառ, Մարտունի, Վարդենիս, Երևան, Մեղրի ավտոճանապարհի Զանգեր կոչվող ճանապարհահատվածները, իսկ մասամբ դժվար անցանելի է Երևան-Սևան ավտոճանապարհը։ Կատարվում են ճանապարհների մաքրման և մշակման աշխատանքներ, փակ է Ստեփանցմինդա Լարս ավտոճանապարհը։ Իդեպ այնտեղ այս պահին ձյան պատճառով արգելափակված հայկական բեռնատարներ չկան։ Իսկ Երևանը ձյունից մաքրելու աշխատանքում ներգրավված է 226 միավոր մեքենասարքավորում, այդ թվում 56 ձյուն մաքրող և 62 աղցան մեքենա։ Առավոտյան տվյալներով մաքրման աշխատանքների նպատակով օգտագործվել է ավելի քան 300 տոննա աղ և 700 խորանարդ ավազ։ Ընթանում են նաև շքամուտքերի հարակից և բակային տարածքների մաքրման աշխատանքներ։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը մեկ անգամ ևս հորդորում է վարորդներին զերծ մնալ հանրապետության վերը նշված փակ կամ դժվար անցանելի ճանապարհներով երթևեկելուց։ Իսկ նախագահական մրցավազքի երթևեկն արդեն սկսվել է և ամենայն հավանականությամբ գնալով կակտիվանա, անկախ ձնաբքից կամ ջերմաստիճանի նվազումից։ Ասվածի առաջին նշաններն ի հայտ եկան 3 կենտրոնական ընտրական հանձնաժողովի արտահերթ նիստում, երբ քննարկվում էր որոշ թեկնածուների ընտրագրավի ուշացման հարցը։ Անգամ կրքեր բորբոքվեցին, պահանջներ հնչեցին սահմանադրության անունից։ Հանձնաժողովն, ինչպես գիտեք, ընտրական օրենսգրքի պահանջը բավարարելու համար 48 ժամ ժամանակ է տվել այդ թեկնածուներին, այդ ժամանակը սպառվում է վաղը ժամը 14-ին։ Իդեպ ստեղծված իրադրության որոշ իրավական և քաղաքական նրբություններ այսօր կքննարկենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հետ։ Տիգրան Մուկուչյանին ես սպասում եմ հարցազրույցի եթերաժամին։ Մինչ այդ օրվա ներքաղաքական քրոնիկոնը արդեն թեկնածուների մասնակցությամբ։ Այսպես, այս տարվա առաջին ասուլիսն է անցկացրել նախագահի թեկնածու առաջադրված և ընտրագրավի 8 միլիոնանոց պահանջը պարտաճանաչորեն բավարարած Պարույր Հայրիկյանը։ ԱԻՄ առաջնորդը նկատել է, որ տարվա մեկնարկին նախընտրական գործընթացների հետաքրքիր փուլ է սկսվել։ Նա անդրադարձել է սպասվող ընտրությունների մրցակցային բնույթին, ուշադրություն հրավիրել իր և իր կողմնակիցների անցած ուղուն, կարևորել քաղաքական այդ գործոնը։ Ազգային ինքնորոշում միավորման նախագահ հանրապետության նախագահի թեկնածու Պարույր Հայրիկյանն ընտրությունների գնում է անկախ Հայաստանին հասնողը պատրաստ է հասնել նաև ազատ Հայաստանի, ինքնորոշումն անհատի և ազգի հզորության անհրաժեշտ և բավարար նախապայմանն է, եկել է պատմական պահը Պարույր Արշավիրի Հայրիկյան, հայրենյաց սուրբ սիրով վեհանանք Հայաստանն ազատենք կարգախոսներով, իդեպ վերջինը 1987-ին ազգային անվտանգության կոմիտեի բանտում գրած երգից է։ Այդ երգը բոլորի ծանոթ է, հիշում եք, չէ՞, անկախության շարժումը ընթացել է այս երգի հնչյունների ներքո։ Դե եկեք եղբայրներ մենք միանանք, միասնությամբ ենք անպարտ մենք, հայրենյաց սուրբ սիրով մենք վեհանանք,
Հայաստան ազատ ենք։ Պարույր Հայրիկյանը կարծում է, որ ի տարբերություն այլ թեկնածուների ինքն ու իր թիմակիցները մի առավելություն ունեն, դա բոլորի համար տեսանելի անցած ճանապարհն է։ Հայրիկյանն առանձնացնում է եւս մի առավելություն՝ ինքնորոշման իրավունքը, առանց որի մնացած մյուս իրավունքներն ըստ նրա անեական են։ Եթե մյուսներն ասում են ես կտամ, մենք ձեզ համար էս ինչ բանը կանենք։ Մենք ասում ենք մենք ընդամենը կօգնենք, որ դուք իրացնեք այն, ինչ Աստծո կողմից ձեզ տրված է, ձեր ինքնորոշման իրավունքը։ Ամենակարևոր բանը, որ որևէ մարդու կարող է տալ։ Եվ հետաքրքրականն այստեղ այն է, որ դա ոչ թե այսօր ենք ասում, այլ 25 տարի առաջ, արդեն 26 տարի առաջ կարող եմ ասել, 1987 թվականին ստեղծելով ազգային ինքնորոշում միավորումը, մենք մեր հայրենակիցներին նվիրում էինք ամենակարևոր բանը։ Պարույր Հայրիկյանի գնահատմամբ իրենց հաջողվել է հասնել անկախ Հայաստանի, պետք է հասնել նաև ազատ ինքնորոշված Հայաստանի, որն իրենից ներկայացնում է ինքնորոշված քաղաքացիների ինքնորոշվող ժողովրդավար հասարակություն։ Մրցակցային իմաստով այս ընտրությունները Պարույր Հայրիկյանը համարում է բարդ, որովհետև դժվար է իր դեմ մրցել։ Եթե առողջ հասարակություն լինի, խոսքը ոչ թե իմ մասին, այլ ձեր խոնարհ ծառա ազգային անկախության պայքարի առաջնորդի մասին, ով անդավաճանորեն մշտապես նվիրված է եղել ազգային կարևորագույն խնդիրներին։ Եթե այդ տեսանկյունից նայենք, այո, մրցակցային չէ այս ընտրությունը։ Առաջիկա նախագահական ընտրություններից Պարույր Հայրիկյանի եւ նրա թիմակիցների ակնկալիքն է ստանալ բարոյաքաղաքական լծակներ։ Հայրիկյանի գնահատմամբ առանց իշխանության էլ ունեն եւ կիրառում են այդ լծակները, սակայն իշխանության գալով բարոյաքաղաքական լծակների ազդեցությունը տասնապատիկ ավելի կլինի։ Լիանա Կարապետյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Հաջորդ թեկնածուն, որ այսօր խոսել է առաջիկա ընտրություններից, արդեն երրորդ անգամ է առաջադրվում Հայաստանի նախագահի թեկնածու եւ հետաքրքիր զուգատիպությամբ նախկին ԱԻՄ-ական է։ Արամ Հարությունյանն այսօր ազգային համաձայնություն կուսակցության նախագահն է եւ այս ընտրություններին կմասնակցի 5 կարգախոսով։ Հանուն հավերժական Հայաստանի նախագահի թեկնածու Արամ Հարությունյանը նախագահական ընտրապայքարին մասնակցելու է իր այս 5 կարգախոսով, որը երկրի բարձրագույն պաշտոնի հավաքնորդի զինանոցում միակը չի լինի։ Մյուս կարգախոսը, որ ես 2007-ին էլ էի ասում, ասենք ես ձեզնից մեկն եմ, դա նշանակում է, որ ես գիտեմ բոլորի խնդիրները, եւ մտավորականության, եւ հասարակ քաղաքացու։ Ազգային համաձայնություն կուսակցության նախագահը ակնկալիքներ ունի այս ընտրություններից, դրանք իր անձի հետ չեն կապված, այլ Հայաստանի ապագայի։ Քաղաքացուն պետք է մենակ չթողնել իր խնդիրների հետ, քաղաքական ուժերը նրա բարեկեցության համար պետք է կարողանան պատասխանատվություն վերցնել։ Իմ համար այս ընտրությունները այնքանով են տարբերվում մյուս ընտրություններից, որ կեղծ ժողովրդավարները եւ կեղծ նախագահի թեկնածուները չկան։ Արամ Հարությունյանն ունի նախընտրական ծրագիր, օրինակ առաջարկում է օրենք ընդունել ընդդիմության մասին։ Ինչպես իշխանությունը կարող է լինել ոչ լեգիտիմ, ընդդիմությունը նույնպես կարող է լինել ոչ լեգիտիմ։ Այսինքն գծվի այն սահմանը, որից այն կողմ ընդդիմությունը օրենքից դուրս է, եւ ընդդիմությունը պիտի լինի պաշտպանված օրենքով։ Իսկ թե ինչու է ընտրագրավը ուշ վճարել, Արամ Հարությունյանը պարզաբանում է, բանկերը փակ էին, Արամ Հարությունյանը պատրաստ է բանավիճելու նախագահի բոլոր թեկնածուների հետ, բայց մեզանում նրա խոսքով բանավեճ չի ստացվում, լինում է միայն մենախոսություն։ Արմինե Պետրոսյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին լրատվական։ Օրվա թեմաների շարքում ուշադրության է արժանի քայքայիչ աղանդների, ստուժածների օգնության կենտրոնի ղեկավարի հանդիպումը լրագրողների հետ։ Ալեքսանդր Ամարյանը կրկին հրապարակել է մտորելու տեղիք տվող տվյալներ։ Նրա հաշվարկով Հայաստանում ոչ առաքելական եկեղեցու հետևորդները մոտ 350,000 են։ Գրանցված կրոնական կազմակերպությունները 64-ն են, բայց ըստ Ամարյանի մի քանի անգամ ավելի է այն կազմակերպությունների թիվը, որտեղ տարբեր անուններով լծված են նույն նպատակի՝ հոգևորցությանը։ Միայն անցյալ տարի 2 թարմաղանդ է գրանցվել՝ կենդանի հավատ եւ Աստծո հարցնացուներ անուններով։ Ամարյանի ձևակերպմամբ աղանդները ոչ միայն զարգանում են, այլև արդեն սպառնալիք են առաքելական եկեղեցու հետևորդների համար։ Նա վստահ է, որ անհրաժեշտ են օրենսդրական խստացումներ եւ կոնկրետ մասնագետների ուսուցում։ Կրոնական հոգեբաններ, սոցիոլոգներ մեր երկրում չկան։ Ամարյանն ասել է նաեւ, որ հայ առաքելական եկեղեցին այս ուղղությամբ աշխատանք կատարում է, սակայն միայն քահանաները դրությունը փրկել չեն կարող։ Մենք պետք է պայքարենք մեր հավատքի համար։ Ես չեմ ասում անձի եկեղեցու։ Եկեղեցին մեր հոգին է։ Մեր հավատքն է։ Մենք այդ դրա համար պետք է պայքարենք, բայց ոչ թե պայքարենք նրա համար, որ նա որ հիմա քահանա է նշանակված, նա պետք է գնա մեր տեղը պայքարի, չէ։ Այդ նույնն է, ինչ որ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մենք նստենք սպասենք, ինչ որ մեկը պետք է գա, որ պայքար տանի։
մեր տեղը։ Մենք ախր մեր տունն ենք պաշտպանում։ Բաքվում այսօր մեկնարկել է Թալիշ լրագրող Հիլալ Մամեդովի դատավարությունը։ Նախորդ տարվա հունիսին Իրանի հատուկ ծառայությունների հետ համագործակցելու մեղադրանքով ձերբակալված թալիշական Թոլիշի Սադո թերթի եւ կայքի գլխավոր խմբագիր Հիլալ Մամեդովը հայտարարել է, որ իրեն հետապնդելը կապված է համացանցում տարածված առավելապես Դավայի դասվիդանիա անունով հայտնի ցտեսություն տեսահոլովակի հետ, հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Լրատվային միջոցներով տարածած հաղորդագրությունում Թալիշ իրավապաշտպանը հայտարարել է, որ իրեն մեղսագրվող պետական դավաճանության ակունքում YouTube կայքում տարածված եւ Ռուսաստանում մեծ աղմուկ բարձրացրած տեսահոլովակն է, որտեղ իշխանությունները, մասնարարաբար Իլհամ Ալիևը, ցտեսության ակնարկի հասցեատեր համարել են իրենց։ Սիրիան հավանաբար այս տարի էլ կշարունակի մնալ միջազգային լրահոսի կիզակետում, մինչ ակամարտությունն աստիճանաբար վերածվում է կրոնական համայնքների միջև արյունակամ անող քաղաքացիական պատերազմի, ամանորյա տոներից հետո կրկին ակտիվացել են հակամարտությունը դիվանագիտական ճանապարհով լուծելու միջազգային ջանքերը։ Այսպես, Իրանի արտգործնախարարը Կահիրե է մեկնել Բաշար Ասադի ճգնաժամից դուրս գալու վերջերս ներկայացրած ճանապարհային քարտեզը քննարկելու համար։ Սիրիայի հարցը կշոշափվի նաև Մոսկվայում, թուրք եւ ռուսաստանցի փոխարտգործնախարարների մակարդակով։ Իսկ Լոնդոնում այսօր սկսվելու է երկօրյա միջազգային հանդիպում, որտեղ քննարկվելու է Սիրիայի իրավիճակի քաղաքական կարգավորման հարցը նախագահ Բաշար Ասադի կառավարության տապալումից հետո։ Հանդիպմանը մասնակցելու են սիրիական ընդդիմադիր եւ հեղափոխական ուժերի ազգային կոալիցիայի ներկայացուցիչները, սակայն շատ վերլուծաբանների կարծիքով այդ հանդիպումը կարող է միակողմանի ուղղվածություն ունենալ, քանի որ սիրիական պատվիրակությունն ամբողջ երկրի քաղաքական ուժերը չի ներկայացնում։ Իսկ միջազգային լրահոսի մյուս ուշագրավ նորությունները համառոտ տեսաշարում։ Սիրիական ազատ բանակը ազատ է արձակել 48 իրանցիների, որոնց գրոհայինները պատանդ էին վերցրել անցած օգոստոսին։ Իրանցիների ազատման դիմաց Սիրիայի իշխանությունն ազատություն կպարգևի 2000-ից ավելի բանտարկյալների։ Այս գործարքը կայացել է Թուրքիայի եւ Քաթարի միջնորդությամբ։ Սիրիական հակամարտությունում Իրանի իշխանությունն աջակցում է Բաշար Ասադին։ Իրանցիներին առևանգողները հայտարարում էին, թե իրենց գերիները ոչ թե ուխտագնացներ են, այլ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի անդամներ, որոնք Սիրիայեն գնացել Ասադին օգնելու նպատակով։ Վերջին մոտ 2 տասնամյակում գործազրկությունը Եվրոպայում ռեկորդային չափերի է հասել։ Մասնավորաբար Եվրագոտում այն արդեն մոտ 12% է։ Ընդհանուր առմամբ Եվրամիության երկրներում աշխատանք չունի ավելի քան 26 միլիոն մարդ, որը կազմում է աշխատունակ բնակչության մոտ 11%-ը։ Փորձագետները դա բացատրում են Եվրոպան համակած ֆինանսական ճգնաժամով եւ դրան հետեւած տնտեսական անկմամբ, որն ըստ այդ փորձագետների կշարունակվի նաեւ այս տարի։ Այդ ճգնաժամից անմասն չմնացող Ֆրանսիայում բյուջեի հարցերով նախարարին կասկածում են հարկերից խուսափելու համար։ Պարզվել է, որ Ժերոմ Քյուզակը, որ առաջարկել էր բարձրացնել հարուստներից գանձվող հարկերը, ինքն անձամբ կարող է խնդիրներ ունենալ հարկային տեսչության հետ։ Դեկտեմբերին ֆրանսիական վեբկայքերից մեկը տեղեկացրել էր, թե նախարարը շվեյցարական բանկում չհայտարարագրված հաշիվ ունի։ Ենթադրվում է, որ այդ հաշվի շնորհիվ պաշտոնյան կարող էր տեսչությունից թաքցնել իր իրական եկամուտները։ Փարիզի դատախազությունը սկսել է հետաքննություն։ Ինքը նախարարը բոլոր մեղադրանքները հերքում է։ Լիբիայի իշխանությունը որոշել է փոխել երկրի անունը։ Լիբիական սոցիալիստական արաբական մեծ ջամահիրիայի փոխարեն այն կկոչվի Լիբիայի պետություն։ Սակայն այս անվանումը դեռ ժամանակավոր է եւ հիմնական կդառնա սահմանադրության փոփոխությունից հետո։ Նախկին անվանումը երկրին տվել էր Մուամմար Կադաֆին 1986 թվականին։ Այսօրվա իշխանությունն այդ քայլին է գնացել, քանի որ Ջամահիրիան նույնացվում էր Լիբիայի նախկին առաջնորդ գնդավետ Քադաֆիի հետ։ Նախորդ օրվանից ձյան հաստ շերտի տակ են հայտնվել Թուրքիայի արևելյան նահանգները, այդ թվում Կարսը եւ Մալաթիան։ Տեղումները սկսվել էին դեռ երկուշաբթի, բայց մինչև այսօր չեն դադարել։ Փակվել են շատ ճանապարհներ։ Առատ տեղումներ են նաև Ստամբուլում, որտեղ ձմեռային ցուրտ եղանակն այնքան էլ արտասովոր չէ։ Իսկ նախորդ օրը Թուրքիայի հյուսիսարևմտյան ծովափին տեղի է ունեցել երկրաշարժ 6.2 մագնիտուդ ուժգնությամբ։ Ստորգետնյա հարվածի օջախը գտնվել է ծովում 67 կիլոմետր խորության վրա։ Դժվարությունների եւ ավերածությունների մասին տեղեկություններ չկան։ Լուսինե Կոշեցյան, առաջին լրատվական։ Երևանում է ճանաչված վիրաբույժ Ռաֆի Քասաբյանը։ Նա ապրում է Սիդնեյում եւ Հայաստան է այցելում պարբերաբար, Նոր Քմարաշ կենտրոնի հրավերով։ Կենտրոնը նրան հրավիրում է մեծամասամբ անոթային բարդ վիրահատությունների անհրաժեշտության ժամանակ։ Ավստրալիայի մասնագետը
Արդեն 3-րդ տարին է բժիշկ Քասաբյանը տարին 2 անգամ լինում է Հայաստանում։ Րոպեներ անց բժիշկը կմտնի վիրահատարան։ Մի քանի րոպե թիմային խորհրդակցություն եւ բոլորն իրենց տեղերը կգրավեն 74-ամյա հիվանդի վիրահատական սեղանի շուրջը։ Ռաֆիկ Քասաբյանը Սիդնեյում ճանաչված վիրաբույժ է։ 3 տարվա ընթացքում Հայաստանում արդեն մոտ 50 անոթային վիրահատություն է կատարել Նոր Քմարաշ սրտանոթային կենտրոնում։ Այն, որ կենտրոնում ամենաբարձր մակարդակով են կատարվում սրտի վիրահատությունները, մասնագետները կասկած չունեն, սակայն ինչպես բուժ հաստատության տնօրենն է փաստում, վաղուց ժամանակն է, որ կենտրոնը մատուցի նաև անոթային վիրաբուժության որակյալ ծառայություններ։ Անոթային վիրաբուժներ այս կլինիկային պետք են, քանզի մենք վիրահատում ենք սիրտը եւ կրծքի վանդակի խոշոր անոթները, աորտան հատկապես, որը կապ ունի նաև վայրեջ, որովայնային աորտայի հետ եւ այլն, եւ հաճախ անևրիզմաների ժամանակ, շերտազատումների ժամանակ կարիք է լինում նաև միջամտություն, որը սրտի վիրաբույժները իրավունք չունեն անելու։ Ուղիղ 3 տարի առաջ Ռաֆիկ Քասաբյանը ցանկություն է հայտնել օգնել կենտրոնին։ Բժշկի բարեգործական ծրագրին կենտրոնի տնօրինությունն անմիջապես հավանություն է տվել։ Քանի որ Ռաֆին իր հետ բերում է շատ պարագաներ եւ նյութեր վիրաբուժական, մենք այդ արժեքները հանում ենք եւ դա լինում է նրա կողմից բարեգործություն, իսկ կենտրոնը աշխատանքի համար վճարներ ընդհանրապես չի վերցնում, պարզապես միայն նյութածախսը վերցվում հիվանդից։ Հիվանդներն արդեն սիրում ու անհամբեր սպասում են բժիշկ Ռաֆիին։ Բարև Հակոբ ջան։ Ո՞նց ես։ Նստեք։ Բազմաթիվ մարդկային կյանքեր փրկած բժիշկը հիվանդների մոտ սիրում է մտնել նրանց առողջությանը վերաբերող միայն հաճելի լուրերով։ Հիմա դուք կարող եք տուն գնալ այսօր, ուզում եք տուն գնալ։ Այսօր։ Ուզում եմ։ Բժշկի Հայաստանից բացակայելու ժամանակահատվածում հիվանդները հետազոտվում են, տվյալներն ուղարկվում են Սիդնեյ, բժիշկն Ավստրալիայից տալիս է կոնկրետ հանձնարարություններ կամ գրանցում որպես հիվանդ, որին գալուն պես պետք է վիրահատի։ Ուզում էի գալ Հայաստան, որովհետև ես հայ եմ եւ հայրենասեր եմ շատ եւ ուզում եմ օգնել իմ հայրենագիտները եւ գարիկ ունեն այստեղ շատ անոթայի վիրաբույժի։ Բացի մարդկանց փրկելուց Հայաստանի հետ կապված բժիշկ Ռաֆին ունի եւս մեկ նպատակ՝ բժշկության այս ճյուղը զարգացնել նաեւ հայրենիքում, կարճ ասած դպրոց հիմնել։ Նոր Քմարաշ կենտրոնի լավագույն բժիշկներից մեկը Քասաբյանի հետ կմեկնի Ավստրալիա եւ 2 տարի անց արդեն որպես պրոֆեսիոնալ անոթաբան կվերադառնա հայրենիք։ Բժիշկը հաջողությամբ ավարտում է հերթական վիրահատությունը եւ հաստատակամորեն ասում, որ մինչեւ մեկնել, այսինքն հունվարի 11-ը կհասցնի օգնել բոլոր այն մարդկանց, ովքեր իր ցանկում ներառված են։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Հայազգի գործարարի ստեղծած ինտերնետային առևտրի iMall ցանցը հնարավոր է լավագույնը ճանաչվի եվրոպական մրցանակաբաշխությունում։ Տեխնիկապես գրեթե անթերի ծրագրի շնորհիվ այն թույլ է տալիս Ռուսաստանի Դաշնության ցանկացած անկյունում ամենակարճ ժամկետում պատվիրատուին հասցնել համակարգչով ընտրած գնաց ապրանքը։ Ընդ որում դրա աշխատանքն այնպես է ծրագրված, որ ամբողջությամբ ապահովում է սպառողների իրավունքները։ Ապրանքը կարելի է հետ վերադարձնել։ Գները եվրոպական բրենդային խանութներից չեն տարբերվում։ Իր այս նրբությունների հաշվին երիտասարդ Մարտին Ավետիսյանի ստեղծած iMall ցանցն այս պահին հաղթողի տիտղոսի համար պայքարող էլեկտրոնային առուվաճառքի ավելի քան 600 կայքերի շարքում զբաղեցնում է 4-րդ տեղը։ Ինտերնետային քվեարկության արդյունքներն ամփոփվելու են հունվարի 11-ին։ Շախմատի հայ մարզիչներն այս օրերին Միացյալ Նահանգներում են։ Ինչպես վկայում է իմ գործընկերը, նրանց նկատմամբ բավականին ընդգծված հետաքրքրություն է ցուցաբերվում։ Դա Հայաստանում նրանց անցած դպրոցի արդյունքն է, փաստում է Միացյալ Նահանգների շախմատի ֆեդերացիայի ուսումնական խորհրդի ղեկավարը։ Հայ մարզիկներու մարզիչները Միացյալ Նահանգներում լավ արդյունքներ են գրանցում նաև մեծ թենիսում։ Մարզական խճանկարը Լոս Անջելեսից ներկայացնում է Լիլիթ Սետրակյանը։ Ամերիկայի շախմատի ակադեմիայի մրցաշարը տեղի է ունենում եռամսյա պարբերականությամբ, մասնակցում են 140-ից 170 պատանիներ տարբեր ազգության, տարիքի ու հմտությունների։ Ինչպես ամեն անգամ այս մրցաշարին էլ մասնակիցների մոտ 30%-ը հայեր են, նրանք միշտ լավագույնների շարքում են։ Ամերիկացի մասնակիցների գնահատմամբ դա պատահական չէ։ Մեծ հաջողություն եմ համարում, որ շատ հայեր կան Կալիֆոռնիայի շախմատային հանրության կազմում։ Նրանք լավ խաղացողներ են եւ լավ ուսուցիչներ։ Առանց հայ մարզիչների շախմատն այսքան ամուր հիմքի վրա չէր լինի Հարավային Կալիֆոռնիայում։
Հայ մարզիչները Միացյալ Նահանգներում փնտրված մասնագետներ են։ Դա Հայաստանում նրանց անցած դպրոցի արդյունքն է, որն ամերիկյան չափանիշների հետ համադրությամբ հաջողություն է բերում, նշում են մասնագետները։ Մենք կարողացել ենք հայերով ցույց տալ, որ հայերը ուժ են կազմում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ոչ միայն Հայաստանում։ Դա շատ կարևոր փաստ է մեզ համար, որ մեր աշակերտները ընկնում են հավաքականի կազմում Ամերիկայի եւ նույնիսկ աշխարհի չեմպիոն են դառնում, օլիմպիական մրցանակակիր են դառնում։ Հայաստանի օլիմպիական հավաքականի առաջին մարզիչ Արմեն Համբարձումյանը 98 թվականից ներգրավված է Միացյալ Նահանգների մարզչական ֆեդերացիայի կազմում։ 2004 թվականից Ամերիկայի հավաքականի մարզիչն է։ Նրա սաները հաճախ են արժանանում հաղթողի տիտղոսի։ Ուրախությամբ է նշում, որ նրանց մեջ մեծ է հայերի թիվը։ Շախմատային հասարակության մեջ հայ այտենց հարց չկա, որ ասեն հայը ով է կամ Հայաստանը որտեղ է։ Շախմատային բոլոր ով որ շախմատի հետ շփվում է, նրանք գիտեն, որ կա այտենց մի հատ ուժեղ երկիր, որտեղ չեմպիոններ են աճացնում, որտեղ որ եւ մենք բոլորս մարզիչները, ով որ հաջողակ մարզիչ է Լոս Անջելեսում, Կալիֆոռնիայում, հիմնականում հայ ազգի մարզիչներ են, իրանք արդեն այդ մտքի հետ համակերպվել են։ Շախմատը հայերի մշակույթի մի մասն է կազմում։ Հայերը մեծանում են այդ միջավայրում, ինչպես ամերիկացիներն են տարվում բեյսբոլով, այնպես հայերը շախմատով, քանի որ ունեք կուռքեր։ Տիգրան Պետրոսյան, այժմ նաև Լևոն Արոնյան։ Միացյալ Նահանգներում ապրող հայ մարզիչները սպասում են Հայաստանի նոր տաղանդներին։ Արմեն Համբարձումյանը նշեց, որ Սմբատ Լպուտյանի հետ վաղուց են ցանկացել շախմատը տեսնել դպրոցական ծրագրի մեջ։ Այսօր վստահ են, որ մի քանի տարի հետո դպրոցում շախմատի ուսուցման արդյունքը կերևա, նոր անուններ կհնչեն միջազգային հարթակներում։ Հետազոտություններ են անցկացվում եւ 3 տարուց հետո մենք կունենանք արդյունքը, բայց արդեն առաջի արդյունքները երևում են։ Միջազգային հարթակներից նոր հայկական ազգանուններ են խոստանում նաև թենիսի մարզիչները։ Հայաստանի վաստակավոր մարզիչ Հարություն Խաչատրյանը Միացյալ Նահանգներում է ապրում արդեն մոտ 2 տասնամյակ։ Այժմ Բրբենքի հայտնի թենիսի կենտրոնի լավագույն մարզիչներից մեկն է։ Հպարտությամբ է նշում, որ իր հայ ազգի սաների Ալեքս Հալեբյանի, Սահակ Բազարգանյանի եւ Անդրանիկ Խաչատրյանի անուններն արդեն հնչում են Միացյալ Նահանգների լավագույն թենիսիստների շարքում։ Մենք ունենք Ամերիկայում եւ ինչպես եւ Հայաստանում լավ թենիսիստներ եւ հուսով եմ, որ եթե այդ երկու թիմերը միացնենք իրար, ինչպես լինում է Դեվիս Քափ մրցաշարեր եւ հրավիրենք Ամերիկայի Միացյալ Նահանգներից հայ տաղանդավոր երեխաներին, որպեսզի մասնակցեին Դեվիս Քափին, այդ դեպքում հնարավոր կլինի, որ մեր Հայաստանի թիմը ավելի բարձր արդյունքների հասնի եւ ցույց տա, որ թենիսը նաեւ մեր ազգային սպորտաձև է։ Հայաստանի թենիսի հավաքականին աջակցելու նպատակով մարզիչները Հայաստանի հյուպատոսության աջակցությամբ Միացյալ Նահանգներ մարզվելու են հրավիրել Հայաստանի թենիսիստներից մեկին։ Նա մի քանի ամիս կմարզվի Լոս Անջելեսի նպաստավոր կլիմայական պայմաններում, ուժերը կփորձի մի քանի մրցաշարերում եւ կվերադառնա Հայաստան հայրենի թիմն ուժեղացնելու։ Լիլիթ Ցետրակյան, Օնիկ Գյուլեզյան, Առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։ Վերադառնալով շախմատին, Երևանում մեկնարկել է Անդրանիկ Մարգարյանի անվան շախմատի հուշամրցաշարը, որն անցկացվում է 2 մրցակարգով՝ շրջանային եւ շվեյցարական։ Շրջանային կարգով խաղում են 5 երկրի մինչև 22 տարեկան երիտասարդ շախմատիստներ՝ Ուկրաինայից, Վրաստանից, Ռուսաստանից, Չեխիայից եւ Հայաստանից։ Շվեյցարական մրցակարգով խաղում է 500-ից ավելի երեխա։ Շախմատի ակադեմիայի նախագահ Սմբատ Լպուտյանը նշել է, որ մրցաշարը տարեցտարի դառնում է շատ ավելի գրավիչ ու ճանաչելի ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհում։ Իդեպ մրցաշարին կից անցկացվում են մրցավարական եւ մարզչական սեմինարներ, իսկ մի քանի օրից մեկնարկելու են Հայաստանի տղամարդկանց եւ կանանց բարձրագույն խմբերի առաջնությունները։ Հավաքված են աշխարհի տաղանդավոր երիտասարդ շախմատիստները մինչև 22 տարեկան հիմնականում։ Մրցաշարը ինքը շատ գրավիչ է, որտեղ խաղում են հանրապետության կարելի ասել բոլոր լավագույն երեխաները։ Եվ սա միջև Հայաստանի առաջնությունից առաջ շատ լավ մրցաշար է։ Առաջատարները դեռ շատ են, որովհետև երկրորդ տուրն է, այսինքն նոր ընթացքի մեջ է եւ ավելի շուտ կարելի առաջատարների մասին խոսել մրցաշարի երկրորդ հատվածից, 4-րդ, 5-րդ խաղափուլերից հետո։ Երևի կհամաձայն եք, տոնական անհոգությունից աշխատանքային նախկին հոգեվիճակին վերադառնալը որոշակի բարդություններ է առաջ բերում, հատկապես հոգեբանական։ Քիչ չեն մասնագիտական բացատրությունները, թե ինչպես դուրս գալ հետտոնական դեպրեսիայից։ Առաջարկում եմ համեմատել ձեզ հայտնի մասնագիտական մեկնաբանությունները գյումրեցիների ավանդական Բաղադրատոմսի հետ։ Հանրապետության երկրորդ քաղաքից պատմում է Աննա Մարտիկյանը։ Մոտարապես 200 քանի հազար։ 300-ից։ Հա, այդ կարգավիճակով չենք հաշվել, բայց դե կան կեր։
Ծախսը մեծ էր, բայց ամանորն արեցին, ուրախացան, իսկ տոներից հետո վերադարձն աշխատանքային ռիթմին այնքան էլ չի ստացվում։ Հետտոնական դեպրեսիայից դուրս գալու համար յուրաքանչյուրը մի ձև է փնտրում։ Հոգեբանները թեստեր են կազմում, գյումրեցիներն էլ փորձում են ավանդական եղանակը։ Տավարի գլուխը կամ Գյումրիում հայտնի քյալլան ավանդական ու ամենահարգի ուտեստն է եւ ունի պատրաստման հատուկ արարողակարգ։ Իսկական քյալլան պետք է եփի մարմանդ կրակին ու ամբողջ գիշեր։ Մինչև առավոտ ժամը 10:30-ը պատրաստ է։ Ահա, քյալեն էլա աղբերս։ Լուսաբացին արդեն ախորժելի քյալլան սպասում է իր համն իմացողներին։ Մեկ գլխում 7 տարբեր համեր իրենց առանձնահատկությամբ ու հատուկ նշանակությամբ։ Այս գլուխը կարելի է մեին հոգով ուտել։ Պես կողքերն են համով, թշներն են համով։ Դե սաղ էլ համով։ Իսկ քյալլայի հետ միասին օղին կվայելի ու մեկ էլ։ Իր հետ կարելի է սոխ ուտել, սոխով էլ է քյալա սոխ։ Ադրբեջանում հարգանք վայելող սպառազինությունը այստեղ դեր չունի, ավանդական քյալլան ուտում են ձեռքով ու լավաշով։ Երեկոյան Գյումրիում ամենահետաքրքիր ժամանցի վայրը կենտրոնական հրապարակն է, իշտոնածառով ու ֆայտոնով։ Դժվար է աշխատանքը, բայց ուրեգան է ուտեսին էլի։ Քաղաքի հրապարակում կարգով շրջելն ու տոնական լույսերին կարգից հետևելը այլ հմայք ունի։ Յուրաքանչյուր գյումրեցի իր պարտքն է համարում երեխաների հետ գոնե մեկ պտույտ կարգով կատարի։ ու ձիերի համաչափ վարգի ընթացքում պատմի Գյումրիի ու պապերի հին ու բարի ավանդույթների մասին։ Մենք պետք է պահենք հին ավանդույթները Գյումրվա։ Չէ, մենք ոչ չպահենք, փոքրներ չեն պահի հին ավանդույթները։ Ժամանակի անիվն ինչքան էլ պտտվի, հին ու բարի ավանդույթները չեն մոռացվի, իսկ նոր տարում ամանորյա ծախսերից ու հեքիաթային սպասելիքներից ուշքի գալու եւ առօրյա աշխատանքային ռիթմին անցնելու համար մեծ ճիգեր կպահանջվի։ Աննա Մարտիկյան, Արտյոմ Ադամյան, Առաջին լրատվական։ Դե ինչ, ճաշակեք գյումրեցիների առաջարկած տրամադրությունը եւ սպասեք հարցազրույցի այսօրվա մեր հանդիպմանը։ Հիշեցնեմ, հարցազրույցում այսօր ես սպասում եմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Ղուկուչյանին։ Մինչ այդ ժամանակ։